Ուսուցիչների կամավոր ատեստավորման առաջին փուլի արդյունքով կեսից ավելին չի հաղթահարել հավելավճարի համար անհրաժեշտ նվազագույն շեմը։ Մոտ 1000 ուսուցչից 468-ն են հաջողությամբ անցել ատեստավորումը եւ ըստ գնահատականների կստանան 30, 40 եւ 50% հավելավճար։ Ես ճիշտ հասկացա, որ 468-ը ատեստավորումը անցել են, 538-ը այսինքն չեն անցել։ Այո, նրանք չեն հաղթահարել այն շեմը, որը պետք էր, որպեսզի իրենք հայտնվեին հավելավճար ստացողների կազմում։ Կամավոր ատեստավորմանը մասնակցել են 7-ից 12-րդ դասարանների ուսուցիչներ, լինելու է ատեստավորման նաև երկրորդ եւ երրորդ փուլ։ Հաջորդ փուլով արդեն իսկ ատեստավորված ուսուցիչների համար կիրականացվի երկրորդ ատեստավորումը ավելի բարձր չափանիշներով, այսինքն այն ուսուցիչները, որոնք մի անգամ արդեն իրենց աշխատավարձը, իրենց գիտելիքով կամ իրենց որակավորմամբ հաստատմամբ կարողացել են 30, 40 կամ 50%-ով բարձրացնել, նրանք հնարավորություն կունենան ևս մի անգամ արդեն իսկ բարձրացված աշխատավարձը կրկին ատեստավորման միջոցով բարձրացնել 30, 40, 50%-ով։ Նիկոլ Փաշինյանի խոսքով գործընթացը կտևի 3-4 տարի, այդ ընթացքում էլ կառավարությունը կտեսնի, կան ուսուցիչներ, որոնք չեն ցանկանում մասնակցել ատեստավորմանը, այսինքն աշխատավարձի բարձրացման հնարավորությանը։ Այն ուսուցիչները, որոնք իրենք կխոստովանեն, որ ունենք, չունեն համապատասխան որակավորում, բնականաբար մենք այդ ուսուցիչներին կաջակցենք մասնագիտական վերապատրաստում անցնել եւ աշխատանք փորձել գտնել բոլորովին այլ ոլորտներով, որովհետեւ մենք կարծում ենք, որ կառավարությունը չի կարող հանդուրժել ցածր որակավորում ուսուցչի ներկայությունը հանրակրթության հանրակրթական դպրոցներում։ Կրթության որակի խնդիրները կարգավորելու գործընթաց է սկսվելու նաև մանկապարտեզներում։ Կառավարության նիստից հետո նախարարը անդրադարձել է Հայաստանում ռուսական դպրոցներ հիմնելու մասին Սերգեյ Լավրովի հայտարարությանը։ Ռուսաստանի արտգործնախարարը ասել էր, որ դրանում հետաքրքրված է Հայաստանի իշխանությունը։ Նման հարց օրակարգում չէ կա։ Վստահ եմ, այս բանը նման օրակարգ հարց օրակարգում չունեն։ Կառավարությունը այսօրվա նիստում հոկտեմբերի 25-ից հունվարի 31-ը հայտարարեց ձմեռային զորակոչ եւ զորացրում։ Դավիթ Սարգսյան, ժամ լրատվական։